Պաշտպանական գերատեսչությունը 8 տարի, մինչև 2016 թվականի սեպտեմբերը ղեկավարած նախկին նախարար Սերյան Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն ստանալու համար գլխավոր դատախազն ազգային ժողովում էր։ Իրավապահները կարծում են, որ նախարար եղած տարիներին Օհանյանը պաշտոնական դիրքի չարաշահմամբ օտարել է զորամասի տարածքը։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը խորհրդարանին ներկայացրեց Հայաստան խմբակցության ղեկավար պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու միջնորդագիրը։ Պաշտոնական դիրքն օգտագործել է ծառայության շահերին հակառակ, ազգուշությամբ առաջացնելով ծանր հետևանքներ։ Սերյան Օհանյանը, օգտագործելով պաշտոնական դիրքը, Պաշտպանության նախարարության հաշվեկշռում հաշվառված և ի պաշտոնե իրեն վստահված առանձնապես խոշոր չափերի Արատի մարզի Արմաշ համայնքի Երևանյան խճուղի 24/1 և 1/4G հասցեներում գտնվող հատուկ նշանակության հողամասերը և դրանց վրա առկա շինությունները շահադիտական նպատակով դարձրել է այլ անձինը, այդ կերպ վատնման եղանակով հափշտակելով դրանք։ Նկարագրված առարկները կատարվել են յուրաքանչյուրը 2 դրվագով։ Օրենքն արգելում է քաղաքացիներին և իրավաբանական անձանց սեփականության իրավունքով փոխանցել պետական և համայնքային սեփականություն հանդիսացող հատուկ նշանակության հողերը և դրանց վրա կառուցված շենքերը կամ շինությունները։ Ընդ որում, ըստ դատախազության, Օհանյանն ապօրինի գործարքը կատարել է կադաստրային արժեքից անհամեմատ ցածր գնով։ Սերյան Օհանյանը Պաշտպանության նախարարության, կապիտալ շինարարության և զորքերի բնակավորման բաժնի պետ Արմեն Հակոբյանին լիազորել է հանդես գալ Պաշտպանության նախարարության անունից, որի հիման վրա չբացահայտելով իրական գնորդին 2009 թվականի հունվարի 13-ին Արդարադատության նախարարության կենտրոն նոտարական գրասենյակում Արմեն Հակոբյանի և Պաշտպանության նախարարության թիվը չբացահայտեմ, զորամասի հրամանատար Գրիգորի Խաչատուրովի հետ փոխկապակցված անձ Էդգար Արշակյանի միջև կնքվել է առու վաճառքի պայմանագիր։ Համաձայն այդ պայմանագրի, Արատի մարզի Արմաշ համայնքի Երևանյան խճուղի 24/1 հասցեում գտնվող 2.664.000 դրամ կադաստրային արժեքով հողը և դրա վրա առկա 8.895.600 դրամ կադաստրային արժեքով շինությունները, ինչպես նշեցի, դրանք զորամասի շտաբն են, զորանոցն են, ճաշարանը և ընդհանուր մակերեսով շինությունը։ Անհամեմատ էժան գնով, ընդամենը 4 միլիոն դրամով փաստացի վաճառվել է Գրիգորի Խաչատուրովին։ Սակայն պայմանագրի հիման վրա օտարված անշարժ գույքը, անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի վեդու ստորաբաժանումում որպես սեփականություն գրանցվել է Էդգար Արշակյանի անվամբ, այդ կերպ խեղաթյուրվել է գույքի իրական պատկանելիությունը։ Գլխավոր դատախազը շարունակում է. Հողային օրենսգրքի մի քանի խախտումներով ձեռք բերված գույքը Գրիգորի Խաչատուրովը 2 անգամ, նախ 2009 թվականի մայիսին, այնուհետև 2016 թվականի օգոստոսին գրավադրել է և ստացել առանձնապես խոշոր չափի գումար և օրինականացրել դրա հանցավոր ծագումը։ Կադաստային արժեքից անհամեմատ ցածր գնով օտարվել է նաև Պաշտպանության նախարարության անհատույց օգտագործման իրավունքով տրամադրված Երևանյան խճուղում գտնվող հատուկ նշանակության Երասխի 2 տարածքը և դրա վրա առկա շինությունները։ Նշված անշարժ գույքի օտարումն իրականացնելու համար 2008 թվականի դեկտեմբերի 15-ին Սերյան Օհանյանը Պաշտպանության նախարարության կապիտալ շինարարության և զորքերի բնակավորման բաժնի պետ Արմեն Հակոբյանին լիազորել է հանդես գալ Պաշտպանության նախարարության անունից։ Լիազորագրի հիման վրա չբացահայտելով իրական գնորդին 2009 թվականի հունվարի 13-ին Արդարադատության նախարարության կենտրոն նոտարական տարածքում Արմեն Հակոբյանի և Պաշտպանության նախարարության կապիտալ շինարարության և զորքերի բնակավորման վարչության պետ Արմեն Գևորքյանի հետ փոխկապակցված անձ Նորայր Կարապետյանի միջև կնքվել է առու վաճառքի պայմանագիր։ Համաձայն այդ պայմանագրի, Արարատի մարզի Արմաշ համայնքի Երևանյան խճուղի 1/4G հասցեում գտնվող 1.998.000 դրամ կադաստրային արժեքով հողը և դրա վրա առկա 5.583.400 դրամ կադաստրային արժեքով շինությունները, ինչպես նշեցի, դա զորամասի շտաբն է և ընդհանուր մակերեսով շինությունը, ծածկերը, ճաշարանը, պահեստն ու սանհանգույցը, անհամեմատ էժան գնով, ընդամենը 2.500.000 դրամով փաստացի վաճառվել է Արմեն Գևորքյանին։ Սակայն նշված պայմանագրի հիման վրա օտարված անշարժ գույքը, անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեում որպես սեփականություն գրանցվել է Նորայր Կարապետյանի անվամբ։ Պատգամավոր Սերյան Օհանյանը հրաժարվել է ցուցմունք տալ, բացի այդ, վաղեմության ժամկետն անցնելու հիմքով իր նկատմամբ քրեական հետապնդում չիրականացնելու վերաբերյալ որևէ դիրքորոշում չի հայտնել։ Այս պարագայում դատավճիռը կայացվում է և անգամ մեղավոր ճանաչվելու դեպքում անձը պատիժ չի գրում վաղեմության հիմքով։ Վարդապետյանը շեշտում է, բայց դա չի նշանակում, որ չեն փորձելու ապօրինի օտարված գույքը վերադարձնել պետությանը։ Մենք միայն քրեական վարույթով չի, որ սահմանափակվում ենք, և յուրաքանչյուր նման դեպքերում, երբ որ կա 60 հոդվացի սահմանափակմամբ կատարված չարաշահում, նաև պետական շահերի պաշտպանության հայց է ներկայացվում դատարան զուգահեռ, այսինքն նպատակը ոչ միայն
պատիժն է, այլ նաև պետության և հանրային հարստությունից, ազգային հարստությունից դուրս բերված միավորների վերադարձն է։ Եթե նկատեք, ոչ միայն այս գործով, մի շարք այլ գործերով ևս մշակութային նշանակություն ունեցող շենքեր կան, հողատարածքներ կան, այգիներ կան, որոնք բացի քրեական վարույթներից, ի դեպ քրեական վարույթներում կարող են լինել նաև փողերի լվացման դրվագներ, այդ դեպքում արդեն այդ լվացված փողը կամ գույքը ենթակա բռնագանձման անվերապա, այս մասով մենք նաև պետական շահերի պաշտպանության հայց ենք ներկայացնում, որպեսզի այս ամբողջ գործընթացը ունայն սին չլինի։ Կառավարող ուժի ներկայացուցիչ Վահագն Ալեքսանյանի կարծիքով օտարված գույքի արժեքը նույնիսկ ավելին է, քան ներկայացվում է։ Եթե անձերից վերացարկվենք որպես այդպիսին, այն երևույթը, որ զորամասը 4 միլիոնով վաճառվել է, հետո տարել 18 միլիոնով գրավ են դրել, այդ երևույթի անունը պարզ մարդկային լեզվով մելքի ժուլիկություն է։ Սերյան Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու մեկ այլ միջնորդությունը գլխավոր դատախազի առաջարկով դռնփակ ռեժիմով քննարկվեց։ Ընդդիմադիր խմբակցությունները նիստին ներկա չէին։ Հայաստան խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանը նախապես հայտնել էր, որ ինքն ու իր խմբակցությունը ներկա չեն լինելու նիստերին։ Անի Օհանյան, Սերյան Անտոնյան, Լուրեր։